Եթերում Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի հոկտեմբերի 1-ի թողարկումն է, բարի երեկո։ Հոկտեմբերի 1-ը տարեցների միջազգային օրն է, օրվա արթիվ Գավառի համայնք կապետարանի աշխատակիցներն այցելեցին Գավառ համայնքի 100 տարին բոլորած տարեցներին։ Նրանք շնորհավորեցին տարեցներին և փոխանցեցին Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի բարեմաղթանքներն ու անակնկալները։ Ձեր տոնը շնորհավոր։ Առողջ լինեք, բոլորի կողքին առողջ մնաք միշտ։ Հոկտեմբերի 1-ին տարեցների միջազգային օրվա արթիվ Գավառի համայնքապետարանի աշխատակիցներն այցելեցին Գավառ համայնքի 100 տարին բոլորած տարեցներին։ Նրանցից 104-ամյա Թագուհի Սպիրյանը առողջությունից չբողոքեց։ Խոսեց իր դժվար կյանքի, ձեռքբերումների ու կորուստների մասին, անասելի ցավով պատմեց 44-օրյա պատերազմում զոհված հերոս ծոռների մասին։ Ուրախ, զվար, լավ, օպիկ։ Տատիկին էլ առողջություն եմ ցանկանում, քանի որ նա ունի հերոս թոռնիկ։ Դու հերոս տատիկ ես, տատի ջան։ 44-օրյա պատերազմում ծորին կորցրած 100-ամյակը վերջերս բոլորած մեծ հայրենականի վետերան երկարամյա մանկավարժ Մեխակ Ավետիսյանը աշխարհին ու մարդկանց նույն մաղթանք նղեց։ Առաջին հերթին ես ցանկանում եմ, որ Հայաստանը խաղաղ լինի։ Իմ ամենամեծ ցանկությունն է, որպեսզի չզոհվեն իմ թոռը ծոռը։ Ես ես պատրաստվում 44-օրյա կորցեցի ծոռիս հիանալու երեխայի, որ երկրորդ 20-ը չբոլորես բալես։ Ձեզ ուժ և կորով, երկար տարիների կյանք։ Վերջին այցը Կարմիր գյուղում էր, 102-ամյա Թամարա Մադոյանը դիմավորեց իր հյուրերին, ոգևորվեց նրանց այցով ու զրուցեց նրանց հետ։ 19 տարեկան եմ, էլ ինչ եմ իլ եմ, որձս կացե պանակ չի կերը, ես էլ 15 տարեկան ամուստացիր եմ։ Թամարա տատիկը նաև նշեց, որ իր երկու զավակներով, թորներով ու ծորներով երջանիկ է և քանի կարողանում է իր օրնանքով նրանց օգնելու է։ Իմ թորները որ կալում են, ընդի գլխի վրա է բողում, տնոշի, շատ ուժեղ։ Համայնքապետարանի աշխատակիցները բոլոր տարեցներին փոխանցեցին Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի շնորհավորանքներն ու բարեմաղթանքները և դրամական պարգևներ։ Շնորհավորում եմ ձեզ։ Ես լինեք երջանիկ, երկար ապրեք, մեր կողքին լինեք։ Ավարտ Մանուկյան, Վարդգես Խաչատրյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Գավառ համայնքում ընթացքի մեջ են սուբվենցիոն ծրագրերը, ի թիվս շինարարական այլ աշխատանքների մեծ թափով ծավալվում են Գավառի Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքի բարեկարգումը և համարհինգ հիմնական դպրոցի հարակից տարածքում մանկական խաղահրապարակի կառուցումը։ Գավառում շինարարական ակտիվություն է, ընթացքի մեջ են սուբվենցիոն ծրագրերով իրականացվող աշխատանքները։ Հիմնովին բարեկարգվում է Գավառի առաջնորդանիստ Սուրբ Աստվածածին եկեղեցու բակի 1200 քառակուսի մետր տարածքը։ Եկեղեցու շրջափակը վաղուց կարիքն ուներ բարեկարգման, որպեսի վայելուչ կերպով ներկայանար մեր ազգաբնակչությանը, քանզի մեր գավառցիների կողմից Սուրբ Աստվածածին եկեղեցին ամենասիրելի սրբավայրերից մեկն է, իրենց ամենասիրելի աղոթատունն է, և ցանկալի է, որպեսի հավատացյալները, երբ այցելում են եկեղեցի, այն ներկայանա վայելուչ կերպով։ Եկեղեցու տարածքի սալիկապատման աշխատանքները մեկնարկել էին դեռևս 2021 թվականին 24,752,000 դրամ արժողությամբ ծրագրում, համայնքի ներդրումը կազմում է 55%, 45%-ն էլ հատկացվել է պետական բյուջեից։ Որպես քաղաքի դեմ, որպես մարզ կենտրոն, մենք առաջնահերթություն նաև տվել ենք Սուրբ Աստվածածին եկեղեցու տարածքի բարեկարգմանը։ Իսկ ահա Ազատության երկու փողոցի բազմաբնակարան բնակելի շենքերի փոքրիկները մինչև տարեվերջ նոր խաղահրապարակ կունենան։ Խաղահրապարակի կառուցումը ևս 2021 թվականի սուբվենցիոն ծրագրի շարունակություն է։ Աշխատանքները մեկնարկել էին նախորդ տարի, սակայն որոշակի թերություններ Գավառի համայնքապետարանը արձանագրեց, մասնավորապես շինարարական աշխատանքները չէին համապատասխանում սահմանված չափորոշիչներին, ցանկապատվել է տարածքը, տեղադրվել են նստարաններ, կանաչապատվելու է, նաև իրականացվելու է ծառատունք։ Խաղահրապարակի կառուցման համար հատկացվել է 24,769,000 դրամ,
Գումարի 55%-ը դարձյալ համայնքի ներդրումն է, 45%-ը կառավարության։ Խոշորացված համայնքի տարբեր բնակավայրերում սուբվենցիոն ծրագրերով բարեկարգվում կամ կապիտալ հիմնանորոգվում են ենթակառուցվածքներ և համայնքային ենթակայության կրթամշակութային հաստատություններ։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։ Քյավառ հեռուստաընկերության Գեղամա օր լրատվականի այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում հաճելի հանգստյան օր։